բաժանումների վերաբերյալ, հա, քարոզարշավի ընթացքում, որոնք գնալով ավելի են, հա, այսպես ասենք, ահագնանում, վերաբերում է ոչ միայն անձնական վիրավորանքներին, այլ նաև որոշակի գույքերը վերցնելու գործընթացներին, օրինակ, Ցեմենտի գործարքից հիմա անցում է կատարել Գագիկ Ծառուկյանի, ինչպես ինքն է ձևակերպել, սարի գլխի տանը, և ասում է, որ մինչև 2030, 31 թվականը, 31 թվականը դա պետք է դառնա ծերերի խնամքի կենտրոն։ Ինչպես եք վերաբերում և ինչպիսին է նաև Գագիկ Ծառուկյանի արձագանքը այդ հնչող սպառնալիքներին։ Գագիկ Ծառուկյանի արձագանքը հետևյալն է, պարոն Ծառուկյանը այս բոլոր սպառնալիքներին արձագանքում է օլիմպիական հանդարտությամբ։ Տեսեք, ես անընդհատ այս իմ նախաբանի մեջ մի քանի անգամ օգտագործեցի, որ մեր համար սպասելի էր սպառնալիքների, այս շանտաժի, ֆիզիկական և քաղաքական հաշվեհարդարներ տեսնելու Նիկոլ Փաշինյանի գործելաոճը, բայց ինչպես նախօրեին Գագիկ Ծառուկյանը նշել էր, որևէ դեպքում մենք չենք իջնելու այդ մակարդակին և չենք արձագանքելու նույն լեքսիկոնով։ Երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է Գագիկ Ծառուկյանի ընտանիքի անդամների մասին, զավակների մասին, Գագիկ Ծառուկյանը նրա ընտանիքի անդամներին և նրա զավակներին մաղթում է քաջ առողջություն և ասում է, որ որևէ դեպքում, որևէ հանգամանքում չի իջնելու այդ մակարդակին, չի գցելու իր կլասը և չի արձագանքելու այդ լեքսիկոնին։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի մինչև 31 թվականը Գագիկ Ծառուկյանի տունը խլելու սպառնալիքներին, նախօրեին պարոն Ծառուկյանը հակընդդեմ առաջարկով է հանդես եկել, ինչի սպասել մինչև 2031 թվականը, եթե կարելի է, օրինակ, հենց այսօր վերցնել կառավարական ամառանոցը, բազմահեկտարանոց և նվիրել պատերազմում վիրավորում ստացած մեր հերոսներին վերականգնողական կենտրոն սարքելու նպատակով։ Գիտեք, տարիների ընթացքում մենք բազմաթիվ անգամներ ականատես ենք եղել Նիկոլ Փաշինյանի սատկացնելու, պատերին ծեփելու, ասֆալտին փռելու վերաբերյալ հայտարարություններին, ականատես ենք եղել տարատեսակ քրեական գործերի, կալանավորումների, նույն Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված քաղաքական հետապնդման գործընթացի, ընտրակաշառքի գործով կալանավորման։ Ինչ տեղի ունեցավ տարիներ անց։ Գագիկ Ծառուկյանը արդարացվեց։ Գագիկ Ծառուկյանը այդ մեղադրանքներով հարուցված քրեական գործի շրջանակներում արդարացվեց։ Որևէ մեկը ներողություն չխնդրեց Գագիկ Ծառուկյանին տարիների այս դատական քաշքշուկների, կալանավորման և մնացած բոլոր տեսակի հիմնազուրկ և գռեհիկ լեքսիկոնով հայտարարությունների մասին, որովհետև քաղաքական իշխանությունների, իշխանության ՔՊԻ ներկայացուցիչները այսպես բացառիկ քաջություն ձեռք են բերում այն ժամանակ, երբ որ ինչ-որ նման գործընթացներ են սկսում, սկսում են աջ ու ձախ հայտարարություններով հանդես գալ, հետո երբ որ այդ ամեն ինչը հերքվում է, բնականաբար որևէ մեկը ներողություն չի խնդրում դրանից, այդ մասով։ Մենք բնականաբար չենք էլ ակնկալում, որտեվ դա ևս դաստիարակության և բարեկրթության մասին է խոսում, որից նրանք մղոններով հեռու են, բայց այնուամենայնիվ, կրկնում եմ, հերթական անգամ մեր համար որևէ սարսափելի գործընթաց տեղի չի ունենում։ Ես իհարկե հասկանում եմ, որ նույն Արարատ ցեմենտը այսպես պետականացնելու գործընթացը, որը հենց մեկնարկեց նախընտրական քարոզարշավի շրջանակներում և շոուի էլեմենտներով, արձակուրդում գտնվող վարչապետը քարոզարշավի ընթացքում հստակ հանձնարարական է տալիս իրավապահ ու պատկան մարմիններին, դրանից նոր օրեր անց ինչ-որ գործ է հարուցվում, նույնը տեղի ունեցավ նաև Անդրանիկ Թևանյանի հետ կապված քրեական գործի շրջանակներում։ Որևէ մեկը հարց չի հնչեցնում, ինչպես է այս ամեն ինչը տեղի ունենում։ Կարծեմ, թե համակարգը աշխատում է այնպես, որ գործը հարուցվում է, հետո այդ մասին հանրությունը իմանում է, խոսվում է այդ մասին, ոչ թե քարոզարշավի շրջանակներում պիկապի վրա ցատկոտելու ընթացքում վարչապետը հստակ հանձնարարական է իջեցնում և իրավապահ համակարգը լծվում է այդ հանձնարարականը ցանկացած գնով իրականություն դարձնելուն։ Նույն Անդրանիկ Թևանյանի հետ կապված ընդամենը վարչապետի հայտարարությունից 2 օր հետո նոր միայն իրավական գործընթացը մեկնարկել է։ Այսինքն 2 օր ամբողջ իրավական համակարգը ըստ երևույթին փորձում էր գործ կարել, որը, կրկնում եմ, մեր փաստաբանների գնահատման բացարձակ հիմնազուրկ է և բնականաբար գնալու են իրավական ճանապարհով, բողոքարկման ճանապարհով են գնալու մեր փաստաբանները։ Խոսքը սրա մասին է, երբ ամեն ինչ մեր աչքի առաջ է տեղի ունենում։ Ես նախորդ անգամ ասացի, ձևակերպումս, այո, կրկնում եմ ևս մեկ անգամ։ Նիկոլ Փաշինյանը իրեն հռչակել է հայկական Ֆեմիդա, իրեն թվում է, որ ինքը արդարադատության կերտողն է, արդարադատության երաշխավորն է, իրեն համենայն դեպս այդպես է թվում, ինքն այդպես է ընկալում։ Ինքը ազգային անվտանգության ծառայության պետն է, ներքին գործերի նախարարն է, ոստիկանապետն է եւ բոլոր դատական ատյանների դատավոր է հանդիսանում։ Կայացնում է որոշում, հնչեցնում է դատավճիռ, բացարձակ հիմնազուրկ, ոտնահարելով անմեղության կանխավարկածի հետ կապված բոլոր դրսևորումները եւ ցավոք սրտի մեր իրավապահ համակարգն էլ գնում է Նիկոլ Փաշինյանի երազանքները իրականացնելու ճանապարհով։ Թերևս։ Օրինակ, տեսեք, նախկինում, երբ որ ընդունված է ասել, որ Սերժի ժամանակ դուք եղել եք այդ ժամանակ խորհրդարանի պատգամավոր եւ քարոզարշավների ընթացքում, երբ որ նմանատիպ դրվագներից ոչ պակաս, լինում է, միջազգային կառույցները, տեղական դիտորդները շատ ուղիղ արձագանքում էին, կոչ էին անում իշխանությանը բարեկրթության սահմաններում իրականացնել քարոզարշավը, բայց հիմա մենք տեսնում ենք, որ նաև ոչ միջազգային կառույցների կողմից, ոչ տեղական դիտորդների կողմից չկա համարժեք արձագանք օրվա իշխանության որդեգրած քաղաքականության, նաև այդ նույն գնահատականների, մարդկանց չկա դատարանի կողմից կայացված որոշում, բայց արդեն լրտես, դավաճան եւ այլ ձևակերպումներ են տալիս։ Ձեր կարծիքով ի՞նչ է փոխվել այս առումով։ Ես կարող եմ ասել, որ համենայն դեպս բոլոր միջազգային կառույցների դիտորդների հետ հանդիպումների շրջանակներում մենք ներկայացնում ենք բոլոր այն իրավախախտումները, բոլոր հարթություններում տեղի ունեցող իրավախախտումները, որոնք որ արձանագրում ենք, սկսած քարոզարշավի առաջին իսկ օրվանից առիթ ունեցել եմ ասելու, որ մեր բազմաթիվ թիմակիցներ եւ նաև պատգամավորության թեկնածուներ ապօրինի կերպով հեռացվել են աշխատանքներից, այդ թվում Չարենցավանի փոխքաղաքապետը, Ախուրյանի համայնքապետի տեղակալը, որոնք մեր ցուցակով պատգամավորության թեկնածուներ են, եւ դրանից հետո հաջորդած այս բոլոր բռնաճնշումների գործընթացի հետ կապված տեղեկատվությունը բնականաբար միջազգային կառույցներին եւ դիտորդներին փոխանցվում է, որովհետեւ եթե մենք խոսում ենք արդարության, ժողովրդավարության մասին, բնական է, որ ակնկալում ենք, որ պետք է լինի համարժեք արձագանք եւ պատասխան։ Զեկույցները մեզ վստահեցրել են, որ նախապատրաստման փուլերում են, այսինքն ըստ ժամանակացույցի հրապարակման ենթակա են, սպասենք, տեսնենք, եթե այդ զեկույցներում արձանագրված չլինեն այն բոլոր ընտրախախտումները, որոնց մասին մենք եւ հրապարակային եւ մասնավոր զրույցներում բարձրաձայնում ենք, բնական է, որ մենք անենք մեր հետևությունները, սակայն բազմաթիվ անգամներ, այդ թվում եւ հարցազրույցներում եւ ֆեյսբուքյան գրառումներում մենք բազմիցս դիմել ենք միջազգային դիտորդներին, կառույցներին, ուշադրությունը հրավիրելով բոլոր տեսակի իրավախախտումների եւ սպառնալիքների եւ այս գործընթացների վրա եւ ակնկալել ենք նրանց դիրքորոշումը, մասնավորապես նշելով, որ եթե այս ակնհայտ ու ցայտուն խայտառակ իրավունքների ոտնահարման գործընթացը չեն տեսնում այդ կառույցները եւ այդ դիտորդները, ուրեմն նրանք չեն տեսնում ոչինչ եւ ակնհայտ է, թե ում կողմից են այսպես հովանավորվում եւ սնվում, եթե չլինի համարժեք իրավական գնահատական բոլոր այդ կառույցների կողմից։